Ես ողջունում եմ ձեզ սիրելի ռադիոդիտողներ եւ ռադիոլսողներ գործարանալիքի եթերում եկիսալուսնի 마յรามուտը։ Արաջի խոսափողի մոտ է Տիրան Լոկմագյոզյանը, իսկ երկրորդ խոսափողի մոտ ես հামার աշխատում եմ Աթենիկ Զախարյանը։ Բարև ձեզ, բարոն Լոկմագյոզյան։ Ձերիս կարճ արկով այսօր եկեք անդրադառնանք մի շատ հետաքրքիր թեմայի, որն է Օսմանյան կայսրությունում կրոնով պայմանավորված անհամաչափ անհավասար իրավական պայմաններին այսինքն մահմեդական ոչ մահմեդական տարբերակմանը եւ դրանից բխող օրենքներին։ Ընդհանրաց դրա մասին նախօք խոսել էինք, բայց նորից մի անգամ անդրադառնանք դրան, որ Օսմանյան ու գայսրությունը բազմազգ գայսրություններ, թե գայսը ինչպես բոլոր գայսրությունները, եւ դարբերությունային էր, որ ասենք աշխարի մեծ գայսրությունները, օրինակ ռուսական, ֆրանսական, գերմանական, աուստրիական եւ այլն, այստեղ ը ժողովուրդը բաժանված էր ըստ այսին կրոնների, այսինքն ոչ թե ըստ ազգությանը, ماسամ ազգությանը, բայց հիմնականում իհարկե կրոնների։ Ա ինչպես որ ասել էինք, միլետ համակարգով շում, այսինքն ժողովուրդների համակարգ, ասկան այդ ժողովուրդները ինչպես ասեցինք, ըստ իրենց հավատամքի էին դարանջատվում, մի միլետը դա հայ ժողովուրդներ, մի միլետը ուին ժողովուրդներ, մի միլետն էլ հռիաներն էին։ Տեսնում եք, այստեղ թեորիաները դարբեր գրոնուն Քրիստոն, են, ճադված, չէ՞։ Զգայան քրիստոյն, որպես քրիստոնյա չին դարանջատված, այլ քրիստոնյայերի միջև էl դարանջատում կան, իհարկե, եկեղեցիները դարբեր էին։ Զգայան այստեղ միედაկիր բան կա, կային նաև բուլղարներ։ Այդ բուլղարները, քանի որ իրենք էլ օրթոդոքս էին, ընդունվում էին հունական եկեղեցու առնի մեջ իշխանության մեջ, որը իրենց դուր չեր գալիս իհարկե։ Հետակայում 19-րդ դարում իհայտեկավ նաև եվրոպական ճնշումների դեպքում հայ կաթոլիկ մิลլետը, հայ բողոքական մิลլետը, ը զգան ինչպես ասցին հիմնական այս 3 մิลլետներն էին, այս 3 ժողովուրդներ, ազգությունները, դրա հակառակը կար մուսուլման մิลլետը այսինքն բոլոր մուսուլմանները ցնայած ինչ ազգության են իրենք պատկանում ընդունվում են որպես մի միլլետ եւ քանի որ բեդությոնը կարգավորվում էր իշշերիայով եւ դատվում էր նաեւ շերիայով Այսինքն քաղաքացիական ինչ որ օրենսգիրք եւ այլն գույություն չուներ, գույություն ուներ միայն Ղուրանը եւ ըստ Ղուրանի տադումին, որոշումին ամեն ինչ ըստ Ղուրանի էր։ الدرամը ոչ թե այսօրել իստամներ մուսուլմանները, ոչ թե այսօրել այն կարծիկեն են, այն կարծիկին են, որ Ղուրանում ամեն ինչ գրված է արդեն այսինքն Ղուրանով կարաս ամեն ինչ որոշես եւ իհարկե այսօրեն ուզում են վերադառնան շերիայի դրա համար ասում են որ Ղուրանում գա ամեն ինչ ամեն ինչ կարաս գտնես դրամատչարով դր, դրա ոչ մի ուրիշ բանի կարիք չկա հատկապես օրենսգրքի քաղաքացիական օրենսգրքի քաղաքաց բայց շերի ըստ շերիայի այսպես մի բան կա շերիայիով մահմեդականը միշտ մի գլուխ բարձր է, եթե ոչ միքանի գլուխ, քան ոչ մահմեդականը, այստեղ ասենք Նիկա երկու ուղություն, մահմեդական եւ ոչ մահմեդական, ասենք քրիստոնյա, հրեա, բուդդիստ եւ այլն, այհի միջածի արգես այսպիսի բաներ կա ըստ ը ռոռանի, ըստ չերիայի ընդունվում են գիրկ ունեցող, այսպես անասում, որպես, գրոն, մեկ մեկ էլ գնասում, հատկապես Թուրքիայում, գիրկ ունեցող գրոնքները, որբես ընդունելի գրոնգ, այդ գիրկունեցողներն են մեկ քրիստոնյաներն են, մեկ էլ հրիաներն են։ Մնացած բոլոր գրոնքները, ասենք, ալիվիականությունը օրինակ, զրադաշտականությունը եւ այլն չի ընդունվում ըստ շերիայի և, եւ նրանք մահվան են դատապարտված, ասենք, սկզբից։ Այսինքն եթե մուսուլման, ասենք, բանակները մտնում են մի տարածք, կարող են հրեային եւ քրիստոնյային չսպանեն, կարող են։ Իրանը ցողնված։ Սակայն մնացածին բոլորին պետք է դերն ու դերը սպաննեն։ Եվ ես մենք այդ Սիրիայում, Իրաքում որ բանը մուսուլման իստամագամ պետությունը որ բավական ակտիվ էր այն ժամանակները Ա, անգամ ես մի հատ վիդեոյով տեսա բեռնում էին ինչ-որ օդար մարդուն հարց էին տալիս ինչ ոս բանը ինչ կրոնի է մուսուլման է՞, թե ուրիշ հա է մարդը ասում էր ալիեմ դերն ու դերին կգնդակարում կն, կն, էին ես այդպեսի կադր գադ, տեսել եմ ես, հարց ու փորձի կա միայն այդ հարցը մուսուլման է՞, թե՞ չես այ կարող է եթե քրիստոնյա է կարող է չսփաննի բայց Իրանը Իրան հայոց ողության է թողնում այսպես որ այսպեսին գորձերը Օսմանյան կայսրությունում եւ ես նաեւ մի բան եល կա ք, որի մասին էլի խոսել եք բայց եթե մտելենք այս բանի մեջ են, նորից կարելի դի երկրնել ամբողջ հարգային բերը ոչ муսլմանների voisines มุสลิมะնը համարիատը ոչ մի բան չեր վճարում ինչ որ շատ փոքր հարկ կար մուսլմանի համար այլ հիմնականում չէին վճարում։ Սակայն ամբողջ հարգային բերը, իդեւ մի բան էլ ավելը, քրիստոնյաներ կամ հրյաների զուիներ դրված այդ ընդհածումի իհարկե այդ հարգը հավաքողները, հարգը հավաքներ կային հատուկ պետությունը չեր, որ հարգը վերցնեն, դես էք սենց բան կա։ Այդ տարածաշրջանի ճանաչված միմար, ի միջիայս ասենք արևելյան Թուրքիայի Օսմանյան ցարության կամ Արևմտահայաստանի տարածներում, որտեղ հայերն էին կերակշիր ժողովուրդը, լինում էր որ ինչ որ մի հայերն էին դալից նաև այդ բարդականությունը, եւ այնպես չէ որ հայենի շատ ավելի մեծ վերաբերվում իր ազգագիտներին, չէ, ինքն էլ իր բաժինը վերցնում։ Այսինքն այդ մարդիկ հարկը վերցնում էին, միմանել ավել էին վերցնում թե իրեն համար թե ասենք իրեն չրճաբատի համար, ասենք այդ հարուստ մարդը մարդ էր ուղարկում իր հարկահավաքներներ ուղարկում որ այդ գույացիները ցարգը վերցնեն։ Հիմա հարկահավաքը հարկը վերցնում էր, իր ծiroչ համար էր վերցնում, իր համար էր էր վերցնում մի բան լավ է։ Եվ ոչ մեկ ոչ միտեղ չ չեր կարա այդ ոչ մուսելմանը բողոքել եւ այլն միակ ճանապարը է ներվոր ինքը ընդունել մուսելմանությունը ու կփրկվի այդ ամեն ինչից ես ճանաչել եմ մի մարդ, որը որպես թուրք ըհ ինձ ասած է որ իրենք ղարսից են բայց իրենք հայ են եղել իրենց արմատներով իրենց արմատներով հայ են եղել ցանկան ասած մեր ընտանիքում ցեղում միայն ես եմ ընդունում տա բոլորը դա, բոլ, բոլոր դա չեն ընդունում եւ ինձ ինձ էդել հագաճարում են թե ինչ ես դրամացին խոսում ինեվը իրենց բաբո պապո պապով է շատ հարուստ է եղել եւ մի 1000 հատ փետագի ունեցել միայն դու ահագին טורקիե վճարում Верջում մտածել է, այսօր դեպիլ չեմ ասել, այսքան հարկ պիտի վճարեմ Բերությանը, մուսուլմանությունն կընդունեմ ասել, մուսուլմանությունն ընդունել է, այն դորմանից մուսուլման են, որովհետեւ թուրք են այսօր աբրում այդ ղարսի դարաժաշրջանը, այսպես էլ, այսինքն, իհարկե այնպես չէ որ քրիստոնյաներ կամ ոչ մուսուլմանը շատ մեծ իրով անում էին այդ բանը, չէ, ավելի շատ իրենք հанցն էին առնում այդ բերը իրենց վրա, ցանկ էին իրենք չէ, չէ, չէին ուրանում, հիմնականում, ասրանք սա, ուղuratցողները իհարկե շատ փոկրամաստություն էին։ ը հիմնի գանկ այᱨավունքներին կամ արկելքներին դա դարբեր է նի միջայլոց, ամենա շատ ձանոթ մեր եղածները այն է որ օրինակ ոչ մուսուլմանը զենք կրելու իրավունք չունի այսինքն նկարներում բաներում այսինքն գեղանկարներում միշտ տեսնեք ոսմանյան կամ թե գոս արաբական մի հատ խանչալ ունեն այստեղ դրածի վան քրիստոնյան չունի իրավունք բանը <laughs> ռիան չունի իրավունք միայն մուսուլմանը իրավունք ունի զենք կրելու կամ բանը ավելի մեծ զենքերի բանը բա քրիստոյան կամ բանը ընդհանապես ասենք բանը ոչ մուսուլմանը իրավունք չուներ դիհեցնելու այսպեթ կնստեր որ ինքը մուսուլմանի ճապ կամ Իրանից բարձր չլիներ Իրանի ծածր պիտի լիներ օրինակ յԵգիղեցու զանգակատունը պիտի ավելի բարձր չլիներ քան բանը մինարետը բանի մզգիտի մինարետը եւ շատ անգամ եղել է որթե եգրեցի անքան դել թե язանգակադուն անքան դել հենց այդ պայման պաճարով որ ասենք ինչ որ հերբից իմամը ասել է որ զանգակադուն ավելի բարձր ու վերջացավ իր խոսքը հերիք է դե իր գեդ ընդածքում մարտա սپانություններ բաներել եւ այն օրինակ եթե բողոցում քրիստոնյան կամ մոչ մուսելմանը մուսելմանը դեսնում էր իրավունք ունենալ աստուանօքoverlineվելու։ Այյո, ոչ թե դեպքեր կան, որ ասենք նա ճանաչելով որ դիմացեց գող անել 몰լա, որ քրիստոնյա է, ասլամունալեյկում ասում,overlineվի ասում, ցա էլ պատասխանում է։ Մի քանի կայլ հետո սա գող քըննում Միրո՞ւ բիասում է։ Դու ինչ ազգուտի ասում է, հայ է։ Բա ինչի րավոնկով ինձ պատասխանում ես։ Հետ դուրին բարև է ասում է։ Ոուստը նա էլ ասում է բարև ասցուն, հետ չեմ ցալեվայն, գրիվղալ մաղալ սպանություն բան եկա տարবা։ Այդտիսի դեպքեր, կոնկրետ դեպքերի մասին բան գա, գրված գա։ Հետո ամենագարե որներից մեկը դադարանում դե իհարկե այն ժաման ժամանակ դադարանել չկա բանը մի հատ մոլլակար որ կադույեին գոչում նստած էր Ղորանն էլ էստեղ դրած տերրիտակը երկու հոգի գալիս էին իրենց խնդիրը ասում էին նայել Ղորանը բացում էր համապատասխանի բաներ գտնում դրա ամեմա տատում էր այ այ այնտեղ օրինակ այն ոչ մուսելմանը խոսելու իրավունք չուներ մուսելմանը ականջից բռնած տանում էր իրան այնտեղ քադիի արչեվը մուսելմանը պատում էր ինչ որ ուզում է պատմի ին իրեն ոչ մուսելման ընդհանրապես խոս խոսքել չին տալիս ու դենս որոշվում է դատը եւ շատ անգամ օրինակ մուսելմանը որ արևտուր էր անում ասենք թե գոս խանուտ բան նաև այս խանուտից արևտուր է անում, այսենք, խանուտ նաև, խանութից, արև է անում ի, իր խանուտի համար եւ այն ու փող չեր տալիս Ոչ մի Երևանց չուներ այդ մարտը։ Որովհետև Դադարան էլ չի կարող գնա, քրիստոնյաները իրենց Դադարանը ունեին հայերը, սակայն այնտեղ չի չի կարա տանի, որովհետև այնտեղ միայն քրիստոնյաների համարեր, միայն հայերի համար հայկական բաթերիարքանու բանին ոչ մուսուլմանին չոր կարա իր ընտան ու վերջացավ այդ փողը գնաց, այդ աբրանքը գնաց։ Հետո ծառայելուն Երևանց չունեին։ չու որովհետև բանի իսլամի բանակերտը մոհամեդի բանակեր ցարaelուն իրավունք չունեին որպես սիմվոլ չէ սակայն որպես ասենք մասնակետ կարող էին ցարալ այսինքն դա ցարալ չէ արդեն ասենք ռումբեր դեղավորել եւ այլն բաներ անել հա դուք գործակամ թարգմանիչ աշխատել այդ բաները կարող են սակայն ցարել իրավունք չունենին սակայն հատկապես հառուսները, BD, բանագին, հոգային, փողերով, աբրանկով եւ այլն եւ այլն, շատ կան այդպիսի օրինակներ ինչոր բադրազմի ժամանակ, ինչոր մեծահառུст հայ ֆինանսավորել է այդ ամբողջ ընթացքը եւ այն կամ այն ժողովրդից էին վերցնում, որտեղով անցնում էին այդ ժողովը ահկատանում էր մի անգամից որը դա ամեն ինչ դեղ օպտոմին, ուտում, խմում, կանացունները մորթում եւ այն եւ այն ամեն ինչ դեռից վերցնում ու գնում գնումին, գնում ու վերադարձի մի ադ մի անգամ էլ այդպես եւ այսպես հարցը հարվում էր ամբողջ ոչ մուսուլման ժողովրդի ընդհածքում։ Հիմնական բաներս այն հա օրինակ վկայությունանել է իրավունք ուններ։ Այսինքն անգամ երկու մուսուլմանի համար եթե մուսուլման, մուսելմաններից մեկը ոչ մուսելմանին իրավունք չուներ վերցնել বের այնտեղ, որովհետև նա ընդհանրապես խոսելու իրավունք չունի այնտեղ, քադիի արչի դադաստանի ժամանակ, այդ պատճառով ընդհանրապես իրենք վկայելու իրավունք չունեն, ինչ ունեն իհարկե։ Հետո այսպիսի ասացվածք կա, մուսելմանի մի աչքը, ոչ մուսելմանի երկու աչքը։ Հիմա դեսեք ըստ շարիայի ը սա դե յարգե ղուրանն էլ գալիս է սե, բանից հենվում է 5 գտակարանի վրա եւ 5 գտակարանում գա ակնընդ ակն ադամն զի ադամն չէ եթե մեկը մյուսը աչքը հանել է ուրեմն սա իրավունք ունի նրա աչքը անել ադամն է ջարդել իրավունք ունի այսինքն նույնը պետք է գտարվի նույննը որբես բաժ պետք է գտարվի սակայն հստանի բանը սա միայն ըստ շերիայի միայն մուսուլմանների համար է այսինքն եթե քրիստոնյան է ինչ որ մուսուլմանին մի բան արել դա այդպես չի արվում եւ դրա համար եթե քրիստոնյան մուսուլմանի մի աչքը ահնել է ուրեմն մուսուլմանը իրավունքն ունի նրա երգո աչքը ահնելու այսինքն գրկնաբադիկ պետք է լինի եւ ասենք եթե մուսուլմանը փող տալով կարող էր բարգվել հաճան կախաղան բարձրանալուց եթե մարտե իսպանեն և այն հայի չեր կարող բรกվեն հետաքրի ինչ է այդ օրենքները երբ որ Իրանը դարձավ իստամագան պետություն այդ օրենքները սկսեցին գիրառել բոլոր այդ շերիայի օրենքները այսինքն իրենք վերադարձան մի մինիմում մի 100 տարի հետ իրենց մոդելը այդպես էր սակայն իհարկե այդ ընդցում այդ ընդցում կար նաև Քրիստոնյաները այերը կան օրինակ այդ երգում ապրող այնպես արված որ ասենք այդ փող դալու եւ այն օրենքը քրիստոնյաների համար չեր գիրարվում հետո բողոքներ բաները գավ հայկական բանից միջավայրից եւ գոնե այնպես արեցին որ ասենք համեմատությունը դարբեր լինի ասենք օրինակ եթե մուսուլմանը հային սպաներ կարող է թողնել ու գնալ։ Խնդիր չկա իր համար, եթե հայ ե մուսելմանն է սպաններ կամ շատ մեծ փող পিডի դար կամ իրան পিডի, բանը, մահապաճի ենթարկեն։ բա, Ասեցին բա հակառակը ինչիդ էնց է դրեցին էլի այդ փողի խնդիրը, սակայն աս գեսը, գեսիջապ, ավելի մեղ մեղավ այդ բաները, այսինքն եթե այդ եթե մուսլմանն ըսپانնել է մի միլիոն է տալու, եթե մուսլմանը հայը ըսپانնել է, մաքսիմում 500.000 կտա։ Այդպես արեցին, իսկ Օսմանյան գալսուտունը մինչև 100 տարի, 200 տարի առաջ այդպեսի բաներին չին նայում իհարկե։ Եվ գիտեք, երբ որ արդեն 19-րդ դարի վերջ շերներ եւ արդեն եվրոպական կամիները ին փճում այև Եվրոպայից էլ ճնշումներ էր գալիս որ փոխեք էս էս բաները եւ այն ինչ որ բաներ եւ Թուրքիայում էլ այս ներողություն Օսմանյան գայսրությունում էլ մարտիկ կային որ համագարձիկ էին կամ քիչ թե շատ համագարձիկ էին այդ բաներով ուզմ էին մի քիչ եվրոպական դառնա այդ պետությունը սակայն համարիա թե բոլորը չեն ուզում ինչ որ իրան ու իրավունքներ ձեռից բաց թողնելին եւ այդ պատճառով անկամ եթե մարդիկ ցանկանում էին որ ինչ-որ մի քիչ եվրոպական լինեն, բայց այդ բաներից հրաժարվել, չէ, այդպես ուզում էին եվրոպական դառնալ։ Մինչོས་ նույն մոդեցումը այսօր էլ կա, թե Թուրքիան ուզում է եվրոպական միություն մտնել, սակայն իրենց օրենքներով չէ, ինքը ուզում է իր օրենքները բարդացրի եվրոպական միության ու դրա համար մինչև այսօր չկարողանում մտնել։ Այն ժամանակ վերջում արդեն այնպես եղավ, որ այո իրենք ընդունեցին parlamenteur բանը թագավորություն մոնարխիայի համակարգը, ինչպես որ օրինակ Անգլիայում կա, առաջիններ կարծեմ աշխարում հանգլիացիներն էին այդ գերակայողը, կի, այսինքն միայն մենաբեդը չէ, որ գա, որ ամեն ինչին որոշում է, նաև մի հատ ժողովրդական պարլամենտ է կա, սակայն այդ ամբیسر արբացը բայց պարլամենտը լիովին բանը մենաբեդի ձեռքում էր, Օսմանյան Փադիշահի սուլտանիի ձեռքում էր եւ այդպես էլ եղավ, ասեն գարձեմ եթե ես հիմսխալվում 70-ականան 1870-ական թվականներին այդ մեշրութիե թե գոչում Թուրքիայում դա արաբական բար է արacin մեշրութիե գոչվեց դա հ այում որովհետեւ մի քանի տարի հետո արդեն այդ Ռուսաստանի այդ բադրազմ բանն մենապետը միանգամից Աբդուլամիդներին մի չայլոց միանգամից արիտից օկտվեց եւ մեղադրեց parlamenti-ին որ իրենց պատճարով բադրազմ է սկսել եւ վերացրեց parlamenti-ը փագից օգի փագից վերացրեց ճնաց թղթի վրա ոնցորթե Երևում էր դեր որ միթամ parlament կա բայց չկա ինքը վերածված էր բadrazmi բայբաճներ եւ այլն պայմաններ ասված։ Հետակայում 1908 թվականին երկրորդ մեջրութի այդ դรามար առաջին կոչվեց ամեկը, երկրորդ մեջրութի այդ նոր նորից դրին, դա էլ 20-ական թվականներին դվ, արդեն վերածվեց կարծեմ 21 թվականին երեթե չեմ սխալվում։ Ա-а, սակայն մինչև այս բաները լինելը մինչե այդ մեջրութիե տե ընտունվելը ը զիպ ճամանատրություն գրվեց այն ժամանակ դա շատ կարևոր է մինչե այդ ճամանատրություն չկար ինչպես ասացին մի հոգի կար այդ pedutyan գլխին եւ նա էր որոշում ամեն ինչ ում まあ բջի ընդարգում այստեղ ինչ է անում, բادرազմեն վարելու, չեն վարելու եւ այլն, սակայն արդեն սահմանադրություն դրվեց, սահմանադրական մոնարխիա եղավ, այս այսպես ասած։ Է եւ այդ ընդհացքում նաեւ բան կար, խնդիր կար, բա փոկրամաստ, I think փոկրամաստություն, ոչ մուսուլմանները ինչ է լինելու այս համանաթության պետք է հավ, հավ, հավասար իրավունքներ ունենային, այնտեղ շատ մեծ խնդիրներ առաջացան, իերկե մեծ, մեծ մասը դեմին, ռոնস্টে բանը ոչ մուսուլման ոնց կարող է իմանալ իմ նույն հավասար իրավունքները ունենա, այլ բայց թե եվրոպական օրենքներ է սնտունում, եվրոբացի է դառնում, այդ ոնց կլնի, ահաքին գրիպ ալմաղալներ եղավ եւ այլն, հետ դակայում միքիչ էլ jonsho movie եվրոպանել ջնշեց եւ եվ այլն անցկացրին այդ բաները իհարկե երբեք չմարսեցին ջո ժո, մուսուլման ժողովրդը երբեք չմարսեցտա նաեւ իշխանությունը չմարսեցտա դա իրենց համար ծավեր եւ հետո ի՞նչ է Ա, այդ համանատրությունով այդ իրավունքներով հավասար իրավունքներով կրիստոնյաները, gam ընդհանուր ոչ մուսուլմանները իրավունք ստացան նայ բանակում ծառայելու։ Դա արդեն իրավունք էր։ Ա մինչև էդ իրավունք ունեին, ինչպես ասացին։ Եվ այնպես եղավ, որ ասենք Ա, հայեր, հույներ եւ այլն գնացին ծառայելու, այս անգամ մուսուլմանները չեն ուզում իրանց այդ ծառային նույն տեղը, նույն բանակին չեն ուզում։ Ասում են, լավ, եթե անպայման পিডի իրենք ծառայեն։ Արանցին բաներում ծառայեն, միավորներում ծառայեն, մենք իրանցը չեն գوزում, իրանցը ուտենք, խմենք, եւ այդպես է իրար բանի ոչ մուսելմանի հետ սեղան չին նստում մինչեվ այդ։ Հ, կայում, Հետո գայում այս մեջրուտի հետից հետո քիչտեղ շատ մի քիչ փոխվեց, բայց սեղան չին նստում, իր հացը չին ուտում, իր մորթած բանը մի ճեին ուտում եւ այլն, մինչեվ այսօր էլ այդտեսի մտածում մտածելագերբ կա։ Իրական է, այսօր արդեն շատ դժվար է այդ բաները իրագործելը, սակայն մի դանդաղելագերբ կա, որովհետեւ բանում սպանդանոցում թուրքական, այսօր էլ թուրքական սպանդանոցում հadoop աղոտկով են մορթում։ Բիսմիլլահ բիդահասե ու դանակը քաշե ոչխարի վզին։ Քրիստոնյայի գամ բանի հրյայայի մortած ոչխարը բիսմիլլահով չի մortվում, չէ՞։ mm -hmm. Դրա համար իրավունք չունի ինքը ուտելու եւ չուտում։ Միայն զուգեն ուտում եւ այն այդպիսի բաներ կան։ Եվ հետակայում եւ նաեւ մի շարք հայեր գնացին ռազմական ակադեմիա այն ժամանակ ինչ ակադեմիաերի ռազմական դբրոց ասենք եւ սպադարցան։ Այսանկան Քրիստոնյան իրան հրաման է տալիս։ Եվ ես գիտեմ կոնկրետ դեպքեր, որը անգամ թուրքական բանակում այդ 67-70-ական թվականներում այդպիսի դեպքեր երեղել, որ ասենք Քրիստոնյա հայ սպա կա, որովհետև համասարանա ավartները իրավունք ունին որպես սպա զառայելու, հայ սպան հրաման է տալիս թուրք բանը զինվորը ասում է Ես ո՞րից հրաման չեմ դեր ստանա եւ ու խնդիրեր լինում <coughs> այդպիսի բաներ մինչեւ այսօր ինչպես ասացի մարդկանց մեջն են ըստաց իհարկե դա չմարծեցին իրենք ինչպես ասացին հետո առաջի մեջրուտի եթե ինչպես ասացին դա ջնջվեց parlamenti ջնջվեց հետո 1988 թվականին ու երկրորդ մեջրուտի եթե եկավ երկրորդ անգամ ընդունվեց parlamenti եւ ճաղմանադրություն եւ այլն սակայն ինչ եղավ հասարակության ինը թվականին Ադանայի կոդորացները որը դա այն ժամանակ էլ երկրորդում էլ չէին ուզում այդ իրավունքները քրիստոնյաներին հատկապես թե հայերին տալին եւ դրա հակառակը մի տարի հետո ինչ արեցին Ադանայի կոդորացները սարկեցին չէին ասած չէին մարսել այդ բանը երբեք էլ չմարեցին ինչեվասորով չեմ մարսած Շատ շնորհակալ եմ, պարոն Լոգմագոզյան, շատ հետաքրքիր էր մեր այսօրվա զրույցը, իսկ ես ունեմ ռադիոլսողներին եւ ռադիոդիտողներին հիշեցնեմ, որ եթերում էր Կիսալուսնի Մայրամուտը, կհանդիպենք հաջորդ ուրփաթ։